Երիտասարդի հանդիպեցի, սադախուի բազրով ենք անցնում, եղբայրականից ենք նմուշ ժամեր, ու նա իմ տեսանք մեր եղբոր հարևանն էր, այդ 8 ժամին 12 անց էր, նա սադախուի շուկայում ման էր գալիս էսպես։ Եղբայրն ասեց, այ հարևան ջան, այս ժամին դու մեսքին ինչ գործ ունես էստեղ։ Ասեց, չեմ կարող իմ երիտասարդ տղայիս տառապանքը տեսնել։ Նա մահը չեմ կարող տեսնել։ Ես ասի, կարանք մայրի ջան գնանք քո տղային տեսնենք։ Ասեց, գնանք։ Բարձրացանք 5-րդ հարկ, սադախուի շենքերից մեկը։ Ես որ մնես մտանք եղբայրով, ես գիտեի տղան սև մայկա էր հագել, դու մի ասա տգլոր էր, նստած կարավատին, որ այդպես մարմնը սևացել էր։ Ու ընդամենը էս կսկաբադան էսպես, էս կարգի շնչում։ Ասի ախպերս, մեզ Հիսուսն ա քեզ ուղարկել։ Ասես ով։ Ասի մեզ քեզ Հիսուսն ա ղրկել։ Ասի ինքն ասել ա մեզ, որ մենք քեզ ասենք, նա քեզ սիրում է։ Էս տղան հանկարծակի եկավ։ Ասեց ինձ, ասի քեզ։ Ասեց, իսկ գիտես ես ով եմ։ Ասի չգիտեմ։ Ասեց ես չար մարդ եմ, 3 տարի բերդ եմ նստել։ Գիտես ինչեր եմ արել։ Գիտես ինչեր եմ արել։ Ասեցի, Հիսուսի արյունը զորավոր է մեղքեր թողելու։ Էս տղան հեկեկում ա, լացում ա, բայց արտասուք չի գալիս աչքերից։ Մարմնի ջուրը չորացել ա, մարմնից արտասուք չի գալիս։ Ու հեկեկում էր, ասի, քո փրկիչդ այստեղ ա։ Ասեց, հանկարծակի այդ հեկեկալուց ասեց, այստեղ ա։ Ասեց, գիտես ինչեր եմ արել նաև։ Ասեց, այդ բերդում է տառապանքներս մեջ իրան էլ եմ հայհոյել, ասա կներվի մեղքս։ Ասեց, Հիսուսի արյունը ամեն մեղք կարող է ներել։ Քույրեր, եղբայրներ, սատանան ինչ այս տղայի մեջ արել, ինչ էր կործանարար դարձրել այս տղայի մեջի կյանքը, ավել էր, քան դու քարակ էր արել, քույրեր, եղբայրներ։ Բայց Հիսուսի կենդանի խոսքը, նա զորեղ խոսքը, մուրճի պես ա, կոտրեց այդ երիտասարդի, այդ բլուրները սարքած սատանայի կողմից։ Կոտրեց մեղքի լուծը։ Ասի, արի աղոթենք, մի վախեցի մահից, արի աղոթք անենք։ Այս տղան հեկեկաց արտասվում էր, բայց չկարտասվում, հեկեկում էր, հեկեկում էր, ասում էր ներից ու դողում էր ամորֆան, ներից, ներից, Աստծո որդի, ների ինձ։ Ես քեզ ընդունում եմ, որ դու իմ Տերն ես, իմ փրկիչն ես, ների ինձ։ Քույրեր, եղբայրներ, իջավ Սուրբ Հոգին։ Միգուցե մենք մտածենք, թե ոնց իջնի այդ մեղավոր այդ կեղտոտի վրա, այդ գարշելի վրա, այդ հայհողի վրա և այլը, իջավ Սուրբ Հոգին։ Այդ տղան ոնց որ մի հատ վերջի ուժ կա իր վրա, մի հատ ուժգին ձայն անեց, փառավորեց Աստծուն, քույրեր, եղբայրներ։ Այդ ինչ է փառավորում Տիրոջը, այդ կարծես դա վերջի զորավոր ուժն էր հավաքած մարմնի մեջ։ Որ վերջացեց, ինքն ասեց, ես պրծա։ Ասեց, ես իմ փրկչիս, իմ հոգիս, իմ փրկչին հանդիպեց, նա իմ համար իր ամեն խոցված վերքերով իմ ամեն մեղքերս ա ներել, ես իրանն եմ աղբել։ Էդ ինչ փոխվեց մարդու կյանքը։ Ինչի շնորհիվ, Աստծու խոսքին վստահելու, հավատալու շնորհիվ։ Եվ իր հոգու աչքը բացվեց, տեսավ իր փրկչին։ Ու մենք ասենք դուրս ենք գալիս, ֆոտոյից դուրս ենք գալիս, ասես գնաց է եղբայրներ, էդ ես մահից չեմ վախենում, որ այստեղ աչքերս փակեմ, դες այնտեղ հայտնվեմ։ Եվ անցավ երկու, թե երկու այդ տղան։ Եթե որ քո հավատքը քեզի չի բժշկում, քեզի չի փրկում, քեզի հայտնի չի արել, որ դու ում ես պատկանում, դու մեղքի լուծից չես ազատվի մարդկային ջանքով ու ճիգերով, չես կարող։ Հավատքի ճանապարհը բռնի։ բռնի գնա առաջ, հավատով դու պիտի հաղթես մեղքին, հաղթես աշխարհին, հաղթես սատանային, հաղթես ցանկալի բաներին, հաղթես կիրքերին, հաղթես ամենավերջի սատանայի աղտոտած մտքերին, այդպեսի զորավոր է Քրիստոսի կյանքը, հաղթական է Քրիստոսի կյանքը։ Երիտասարդներ, դուք ուժով եք, չայն հաղթեցիք, որտեղ Աստծո ձեր մեջ բնակված է խոսքը։ Որտեղ գիտես, հապա խոսքը քո մեջ բնակված է, Քրիստոս քո մեջ հայտնվել է։ Այդ կյանքը քո մեջ եկել է։ Քո մեջ չենք քարոզում օդի մեջ ինչ-որ կյանք, դա իրական կյանք է,